Барам здесь бары камнеч. Етерум норис гадик шоун. Михосков, генацин карач. Ара ми урес сангер нера. А вак фу мен борош мен иран сангер учо тейяк пайна ли бор. Кани каварен фарум а вопшем. Добежени ану. Кар сен асмен. Ара, вачо. Эн ур кынга тэнк тэсэ. Хачой маск вичи меч. Йо тут тага марту хэт. Смен молла дэс маск вич. Ելխեն գալի հորը ասմա, պապ, ինչ տարբերություն կա պերու ու կախարդի միջև։ Սերը մտացն ասմա, տաղաջան, մի տարի ամուսնական կյանքից հետո պերին դարնում ա կախարդ։ Ես ընգեր մարգում գալիս է դասարան աշակերտներին հանձնարարում է, որ շարադրություն գրեն, եթե ես լինեի տնորեն վերնագրով էլի։ Սա երեխեքը սկսում են գրել, բան ես Վարդանիկը հելնում կայնում է լուսամուտի մոտ։ Ընգեր մարգում ասում է, Վարդանիկ, ինչի շարադրություն չես գրում։ Ընգեր մարգու քարտուղարուհուս եմ սպասում։ Ես կնիկը հարևանուհուն տենում է, ասում է, Սերոժ Բալուս, ասում է, ի, վատես, ես Սերոժը չեմ, չգիտես, ասում է, գիտեմ, որ Սերոժը չես, բա անունդ մարդուս հեռախոսի մեջ խիա գրած Սերոժ։ Ասում է, սկիսուրները մտածում են, որ հարսների մտքին մենակ սրաներա տուն գնալնա, բամբասելնա, կոֆե խմելնա, ասում է, հետը լավ էլ հիշում են իրանց անցյալը։ Ես ընգեր մարգում Վարդանիկին հարցնում, ասում է, Վարդանիկ, առավոտյան որ վեր ես կենում, առաջինը ինչ ես անում, ասում է, փորձում եմ արթնանալ, ընգեր մարգում։ Ես մարդը կնգան, ասում է, կնիկ, սիրտս հեշ լավ չի, նա չտապ օգնություն զանգելի, ասում է, դե հեռախոսիդ պարոլ ասա, որ զանգեմ, ասում է, լավ, լավ, պետ չի, ես ամոնց որ անցնում ես։ Երեխին մորը ասում է, «Մամ, պապան գնում է»։ Ասում է, «Հա, թող հետը հաց էլ բերի»։ Ասում է, «Մամ, ինքը ընդ միշտ է գնում»։ Ասում է, «Դե լավ, ջան, դամ գնա, ասա թող հացը բերի, նոր գնա»։ Մեկը ընկերոջը ասում է, «Արա, գիտես չէ, շուն կա, որ իրա տիրոջից խելոք է»։ Ընկերը ֆռում ասում է, «Արա, հորս արավ, ես ունեցել եմ այդ շուն»։ Ես երեխին ոչում գալիս է հարևանուհուն, ասում է, Վարդուշ տոտա, դու հլը չես գնում ձերտում։ Ասմա, խի, քունը տանում է արդեն։ Ասմա, չէ, մաման ասել է ինքը թող գնա, նոր հաց կուտեն։ Ես ամբարանցի նորոն գնում է, ոգշում արհեստ սովորի, որվա վերջում ես վարպետը հարցնում, ասմա, է, ինչ է դուրը տեկավ, ասմա, պերերի բծավը տանում։ Երեխեն մորը հարցնում, ասմա, մամ, ես խի եմ ես քանգեշ։ Ասում է, բալես, որովհետև հերդ ամեն ինչն է գլխառադանում։ Ես ամբարանցի նորոյի տղեն գնում է բժշկի մոտ, ասում է, բժիշկ ջան, 5 տարի ամուսնացած ենք, երեխա չենք ունենում։ Ես բժիշկը ասում է, իսկ դուք քնում եք ձեր կնոջ հետ։ Ասում է, ոնց, խետի պարտադիրը։ Ես կնիկը ոբշում թափթազա շուբայով մտնում ատուն, ես մարդը հարցնում, ասում է, հետ որ դե իսկ ես, ասում է, լատար ես աշահել, հաջորդ օրը թազա մաշնով ա գալիս, ասում է, կնիկ, ես ուր դուց, ասում է, դե լատար ես աշահել, որ գալիս ա բանարիները ձեր, ասում է, տուն ունենք ես ինչ տեղ, ասում է, աղջի, հետ որ տեղից, ասում է, դե լատար ես աշահել, ոպշմ, մի օր գալիս ա, ասում է, ոպշմ, ծով պտի գնանք, լատար ես տոմս աշահել, ոպշմ, հլում է թմեն ծով, ոպշմ, իսկ կնիկը մտնում ա ջուրը, Ագին վաղթ մնում է մեկ է մարդը գորում ասում է, «Այ կնիկ, հելի, հերիքա, կմրսցնես լատարետ»։ Ես գալուս Սահակյանին ասում են, «Գիտեք չէ, որ ժողովրդի Հայաստանի 90%-ը Նիկոլ Փաշինյանին է ընտրել, էլ խիեք Հավայի ընգել Մեյդան»։ Ասում է, «Լսեք, 90% ժողովրդի Հայաստանում չկա»։ Սաբարանցի նորոյին հարևան ասում է, «Արա շան հոտ ա գալի վրից հետ, արա դուխի չունես»։ Ասում է, «Բա դուխի չունես»։ Ոչ, Facebook-ով ծանոթացած զույգ են լինում, առաջի անգամ պիտի արդեն հանդիպեն, ես աղջիկը տղուն հարցնում, ասում է, «Լսի, բա ես քեզ ո՞ս պիտի ճանաչեմ մեր առաջին հանդիպմանը»։ Ասում է, «Հենց մեկին տենաս ու մտածես, Աստված ջան, մենակ քեզի չլինի, ուրեմն հենց էդի ես եմ»։ Զոքանչը նստում է հեծ անիվ, պեսեն լուսամուտիս գորում է, «Զոքանչը տուր ես գնում»։ Ասմա, «Միատ գնամ, գերեզ մներ»։ Ասմա, «Բա հետ ու հեծ անիվ ով է հետ բերելու»։
Մերը բալկոնի զենա տալ երեխուն, ասմա, դեբիլիկ, բարձրացի վերև, ասմա, խիմա, մարդ է սոված եմ, ասմա, չէ, չէ, քունը տատանում։ Արե սաբարանցի նորոյին արևան, ասմա, գիտես նորը, որ կնիկը տմանա գալիս, ասմա, ոչ իշտակ հաղակնված։ Արա բենու, բա դու ես անեկդոտը լսել ես, որը աղբեր։ Արա ասումա, ովշում ես հնեաբանները, գիտնականները հավաքվում են, գնում են, պեղումներ են անում, բան են անում, որ մտնեց սենց հողի բլուր են տենում։ Քանդում են էսի, տենում են ոսկորներ, ովշում, դինոզավրի ոսկորներ։ Արա քանդում են, աղբեր, հանում են էս ոսկորները, բան, հաստում են էս ձեռի մասին, տենում են փագը, էլի ձեռը։ Ատենց շատ զգուշությամբ այդ հողը մաքրում են վրից, ձեռը բացում են, տենում են մի թուղթ, մեջը գրություն։ Արես թուղթը տանում են փորձաքննության, բանով, ախպեր, մի ձև, բացում են, որ հանգարդ չքրքրվի, չգիտեմ ինչ չլի, ու գիտես մեջը ինչ ա գրածելու, որ ախպեր։ Այ հենց այդ նորվա քո պատմած անեկդոտը։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն։